Ողջույն, այսօր պատրաստելու եմ լահմաճյո։ Դրա համար նախ և առաջ կպատրաստեմ խմորը, որի համար անհրաժեշտ է 200 ml ջուր, 2 ճաշի գդալ բուսայուղ, 1/2 թեյ գդալ աղ, 1/2 թեյ գդալ շաքարապած, 1/2 թեյ գդալ խմորիչ և 400 գրամ ալյուր։ Սկզբում կլցնեմ ջուրը, աղը, շաքարավազը, խմորիչը, կավելացնեմ բուսայուղը և կխառնեմ, կթողնեմ այնքան, մինչև խմորիչը լուծվի։ Այնուհետև կավելացնեմ ալյուրը աստիճանաբար խառնելով։ Սկզբում կխառնեմ գդալով, այնուհետև խմորը կհունցեմ ձեռքով։ Ահա, երբ որ խմորը արդեն պատրաստ է, այն կփակեմ պոլիեթիլենային տոպրակով և կթողնեմ մի կողմ։ Իսկ այդ ընթացքում կպատրաստեմ խճողակը։ Խճողակի համար վերցրել եմ 1/2 կիլոգրամ տավարի աղացած միս, սխտոր մի քանի բջիխ, 1 մեծ գլուխ սող, կանաչիներից համեմ մաղադանոս, համեմունքներից աղ, սև և կարմիր աղացած պղպեղներ, վերցրել եմ տոմատի հյութ և աջիկա։ Այս ամենը կլցնեմ հարիչի մեջ, կհարեմ, այնուհետև մսին կավելացնեմ համեմունքները, աջիկան և կավելացնեմ հարիչով անցկացրած զանգվածը։ Լավ կխառնեմ, պետք է ստացվի կսվող զանգված։ Այնուհետև սեղանին կլցնեմ մի փոքր ալյուր և սեղանի վրա կհունցեմ խմորը մի փոքր։ Եվ այն կբաժանեմ մասերի։ Այս չափաբաժնից ստացվում է մոտավորապես 12-13 միջին չափի լահմաճյոներ։ Խմորի կտորները կգնդեմ և կտեղավորեմ նախապես ալյուր ցանած կուտեղի մեջ։ Այնուհետև կփակեմ խոհանոցային սրբիչով։ Եվ յուրաքանչյուր գունդը առանձին-առանձին կբացեմ հնարավորինս բարակ կրտնակի օգնությամբ։ Խմորը բացելուց հետո կտեղավորեմ յուղաթերթի վրա ջրոցը նախապես տաքացրել եմ մաքսիմալ ջերմաստիճանի վրա և եփվելու է մոտավորապես 8-ից 10 րոպե յուրաքանչյուրը։ Այնուհետև խճողակը կլցնեմ խմորի վրա, այն կտեղափոխեմ ցանցի վրա և կդնեմ ջրոց։
ցանկալի է թխել, եփել ցանցի վրա, որպեսզի խմորը եւ միսը ավելի լավ եփվեն։ Եվ ահա մեր համեղ լամաջոնները պատրաստ են։ Փորձեք պատրաստել այս տարբերակով, կարծում եմ կհավանեք։ Այսօր այսքանը, կհանդիպենք։